Չեմ վախեցել ոչ մեկի։ Ես ծնել եմ, ամուսնուցս երեխա եմ ունեցել, ոչ անբարոյական եմ ելել, ոչ խուժան։ Բայց պայքարել եմ, պատերազմին չեմ նայել։ Իմ ծովիսով Հայաստանի հողերն եմ պաշտպանել։ Ես չեմ նայել, երեխա ունեմ, մայրս ա հիվանդ, քույրս ա հիվանդ, ով ուզում ա ինի, ես իմ զինվորների հետ պայքարել եմ։ Ու պայքարելու եմ։ Պայքարելու եմ։ Ու խոսքը միայն 89-ին չի վերաբերում։ Բոլորին քառօրյային մենք։ Քառօրյային դուք եւս եղել եք։ Այո, մենք հատուկ ենք Մամիկոնին հրավիրել, Մամիկոնի հետ եք եղել։ Մամիկոնի ցավը տանում։ Մենք բերեցինք 15 հոգի թուրք, որից մի դատախազի աղջիկ էր, երկար մազերով, կույս էր, ես չթողեցի տղաները դաժե կպնեին այդ երեխու։ Այդ ժամանակ էլ ինքը բավականին շատ առողջական խնդիրներ ուներ, բայց այնտեղ ես գնացել եմ, առաջի հերթին ես եմ մտել։ Մինչև վերջ։ Քաղաքապետը, իմ երկրապահի գեներալը, սաղ չեն թողել, ասել եմ չհասկացա։ Առաջի գիծ, զենքը ստացել եմ, մտել եմ ավտոբուսի մեջ։